Շնորհակալություն։ Մեծարգո պարոն վարչապետ, օրերս մի հարցազրույցի հանդիպեցի, լսեցի Հայաստան Դաշինքի պատգամավոր նախկին դաշնակցական Աղվան Վարդանյանի հարցազրույցի մասին է խոսքս, որը ինձ թե որպես քաղաքացի, թե որպես թիմի անդամ շատ անհանգստացրեց։ Թույլ տվեք մի փոքր հատված հնչեցնեմ։ Ուրեմն ասում է, որ ձեր պաշտոնավարումը դադարեցնելու համար, ասում է, անհրաժեշտ է 100 տղամարդ, որոնց պարոն Վարդանյանն անվանում է քաղաքական մահապարտներ, որոնք կկանգնեն միջև վերջ ու պատրաստ կլինեն մեռնել, որպեսզի երկիրը ազատեն այս չարիքից։ Այդ մարդիկ պետք է ռազմական ռեժիմով գործողությունների պլանը ձևակերպեն ու գնան մինչև վերջ։ Պարոն վարչապետ, սա արդեն ոչ միայն հայտարարություն է, այլ նաև գործողություն, որովհետև պարոն Վարդանյանը արդեն անուններ ունի այդ 100 մահապարտներից, որոշակի հանդիպումներ է իրականացնում։ Նախ ցանկանում եմ մեր ուժային կառույցներին հորդորել զգոն լինեն այս թեմայի հետ կապված և ուսումնասիրեն հարցազրույցում հնչող հայտարարությունները։ Նաև կցանկանայի ձեր մեկնաբանությունը լսել մեր երկրում տեղի ունեցող այս գործընթացի վերաբերյալ, քանի որ մենք ոչ վաղ անցյալում հենց այս դահլիճում ականատեսը եղել ենք տարբեր մահապարտների ռազմական գործողությունների պլաններով գործողությունների։ Շնորհակալություն։ Հարցին պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Խնդրեմ, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Կարծում եմ իրականում հարցը ինձ ուղված չէ, այդ հարցը հարցով ավելի շատ պետք է գլխավոր դատախազությունը զբաղվի, որը իրավասում մարմինն է։ Ինչ վերաբերում է մահապարտներին, ձեր նշած, պետք է հույս հայտնել, որ այդ մահապարտների ցանկում 44-օրյա պատերազմի դասալիքների հատուկ ստորաբաժանում կլինի այդ խնդիրը լուծելու համար։ Կարծում եմ բանի ադապտացիայի չակերտավոր ճիշտ մեթոդ են գտել, ինքը ենթադրում եմ, որ այդ ուղղությամբ էլ աշխատանքներ կան։ Ինչ տեղի է ունենում երկրում, տեղի ունենում հետևյալը, մենք մեր քաղաքական ուղեկիցը հետևյալն է, օրենքի գերակայություն և օրենքի դիկտատուրա, դա մեր նախընտրական թեզն է ընդ որում, և ես ուզում եմ ասել հետևյալը, դե բոլոր նրանք, ովքեր օրենքի գիծը կհատեն, ուրեմն օրենքով նախատեսված ուղիներով կգտնեն իրենց տեղը այս կյանքում։ Համեցեք արձագանքը։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, նաև անհանգստացնող է, որ պարոն Վարդանյանը նաև Արցախի հետ կապված հարցի հանգուցալուծումն է տեսնում նույն ճանապարհով, այսինքն էլի քաղաքական մահապարտների խմբով տարբեր գործողություններ իրականացնելով, և եթե Արցախում սա լի է պատերազմի վտանգով նաև, եթե նման գործողություններ, ինչ-որ գործողություններ իրականացվեն, իսկ Հայաստանում նաև քաղաքական լարումներ կբերի։ Գիտեք ինչ ասեմ, մենք առաջկայում կարծում եմ ընդհանրապես և բանակցային գործընթացի, Լեռնային Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացի վերաբերյալ կարծում եմ շատ մանրամասն խոսակցություն ունենանք, այդ թվում քննիչ հանձնաժողովում և նաև մի շարք իրադարձությունների մասին։ Եթե տենց մահապարտների ջոկատներ կազմող էին, իրենք են ընդունել են սկզբունքները, որոնցով Լեռնային Ղարաբաղը ճանաչել են Ադրբեջանի մաս, ուրիշ բան ճանաչել են դրսում, ներսում ուր եկել, ուր էլի գնացել են դրսում, ճանաչել են, ներսում եկել են, մահապարտ ջոկատներ են կազմել, իսկ այդ մահապարտ ջոկատները ձեր նշած մարդու նման նախարարական կաբինետներում նստած զբաղված են եղել բոլորովին այլ խնդիրների լուծմամբ։ Այսինքն, այդտեղ գիտեք, ես կառաջարկեի այդ հարցին քաղաքական մեկնաբանություններ շատ չաներ, այդ հարցին պետք է արձագանքեն իրավապահները Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով։